Ընդդիմությունը ըստ էության այդ բացատրությունը չի ուզում ընկալել եւ ես ուղղակի արձանագրեցի, որ նույն Մայր Հայաստանը, որը որ ամիսներով պայքարում է, չգիտեմ, տրանսպորտի գնի համար, այնմիսի համար, հստակ ֆիքսեց հանձնաժողովի նիստում, որ մենք ունենք ընդդիմությունի 26 ձայն, այսինքն միայն ազգային առաջընթացի 14-ը եւ Մայր Հայաստանի 12-ը։ Այսինքն ես իրենց այդ պահին հարցրեցի, բա դուք որ 26 ձայն ունեք, դուք ոնց եք բերում նախագծեր եւ հույս ունենում, որ տրանսպորտի գինը պետք է իջնի կամ այն մյուս բանը պետք է փոխվի, այսինքն երբ որ ես առաջարկում եմ լուծում, որով կարող եք, իրանք վկայակոչվում են ինչ որ բարոյական նորմեր, որ այդ մարդը ինչ բարոյականության մասն է խոսքը, եթե Երևանցին ձայն ատվել 30 մեծամասնություն ընդդիմությանը, բայց նույն ընդդիմությունը ինչ որ բարոյական նորմեր վկայակոչելով չի ուզում բնակիչների ձենին տեր կանգնել, այսինքն այս 2 տարին ինձ պետք եղավ, որտեղ ես նախորդ ժամանակ նաև վերել էի 5 տարի առաջ իմպիչմենտի հարց։ Բայց դուք էլ Հայկ Մարությանի շնորհիվ, այսպես ասած, հայտնվեցիք քաղաքապետարանում, բայց ոնց որ հիմա իր թիմը չեք հարցը, բայց իմ ասացի հետ։ Ես ասում եմ ձեզ, որ կա ընդդիմության մեջ տարբեր մոտեցում ժողովրդին տված քվեների մասով։ Ժողովուրդը տվել է Հայկ Մարությանին, ազգային առաջընթացին եւ Թևանյանին եւ Մայր Հայաստանին, որ գնան լինեն ընդդիմություն եւ ընդդիմության ֆունկցիան է ըստ սահմանման իշխանությունից հեռացնել մեծամասնության, ասում եմ ձեզ, ես բերել եմ նախագիծ, որով իմպիչմենտ եմ բերում, ասում եմ այդ մանդատից զրկենք, որ բերենք այդ 2 ուժերը, մարդիկ ասում են, մեզ պետք չի մանդատից զրկել, որտեղ դա բարոյական չի, այդ մարդը տնային կալանքի մեջ է, այդ մարդը տնային կալանքի մեջ է, ձեր բնակիչներին ասեք, որ մենք չենք կարող ձեր տրանսպորտի հարցը լուծել աղբանության, որտեղ մենք բարոյականության կներեք, մի ընդհատեք, հարց եք տվել, լսեք, պատասխանում եմ։ Եթե դուք այտենց եք այդ նորմերով եք շարժվում, բարի եղեք, դուրս եկեք փողոց, երբ որ տրանսպորտի դեմ ակցիաներ եք կազմակերպում, ասեք կներեք, այս վշտարությունները դնում եք այդ թղթերի տակ։ Մի վարքյան, լսեք ինչ պատասխանես։ Ես ասում եմ այն իրանց մասով, դուք ինձ հիմա հարց եք տալի, դուք լսեք, ես չեմ ասում։ Ես ասում եմ այդ մարդիկ ստեղ ուրիշ բան են ասում։ Որովհետև չեք թողում խոսամ ու անդադ ուզում եք ձեր ուզած հարցը տակ։ Ձեր ուզած հարցը տվել եք հիմա, հա, բայց դուք տեսնում եք պատասխան ձեզ դուր չի գալի, ուզում եք հարցը փոխեք ուրիշ հարցով։ Լսեք ինչ եք։ Ոչ, դուր գալու հարցը։ Հեռացնեք, իշխանության հեռացումը ոչ մի կապ չունի Արտակ Գալստյանի մանդատից վաբշե չունի, վաբշե։ Դե հիմա որ թողեք ես բացատրեմ, կասեմ, մենք ունենք 32 ձայն, մենք ունենք 32 ձայն։ Մի ընդհատեք, դուք լրագրող եք, ոչ թե քաղաքական գործիչ, որ բանավիճում եք։ Դուք հարցը տվել, լսեք։ Դե բանավիճում եք։ Դե թողեք ավարտեմ։ Հիմա լավ է չթողեմ ձեզ հարց տա։ Կապ ունեն իրար հետ։ Բացատրեմ, հարց տվեցիք, չէ՞։ Դե թողեք բացատրեմ։ Դե ուր բացատրում եմ, պատասխանը բացատրություն տա, չէ՞։ Ես ինչը չէ։ Այսինքն, եթե մենք ունենք 33 մանդատ, տվել է իշխանությանը, տվել է 32, տվել է 24 ԿՊ-ին, 8 էլ հանրապետության այդ մարդիկ այլ են կոալիցիա ու իրենց կոալիցիային մի հատ պակաս է։ Մի հոգի էլ գտնվում է անազատության մեջ, այսինքն 32-ը։ Ես ասում եմ այդ մարդը, որ անազատության մեջ է, եկեք իր մանդատից զրկենք, որպեսզի տեղը գա ուրիշ բան, մենք ունենք հետո մենք արդեն կաշխատենք հանրային ձայնին բերել ընդդիմության դաշտ, որ եթե կարողանանք իմպիչմենտ անենք։ Այս մարդիկ իմպիչմենտի ժամանակ ինձ ասում էին իմպիչմենտը որ բերել ես Արտակի բանը սկզբից բեր։ Իր մանդատի հարցը, դա, հա? Դա ասում էր հանրային ձայնը, դա ասում էր Մարությանական թևը, դա ասում էր Մայր Հայաստանը։ Ես բերում եմ իրանց իմպիչմենտի այդ մարդու իմպիչմենտի հարցը, հիմա էլ ասում են, դա բարոյական չի։ Բարոյական չի, 3 ամիս, 6 ամիս առաջ մտածեիք, որ բարոյական չի։ Բարոյական չի, մտածեիք ձեր ակցիաները անելու ժամանակ, այսինքն խնդիրը այն է, որ ես չեմ տեսնում ընդդիմության մեջ միասնական դիրքորոշում, որ իրանք ուզում են Երևանի քաղաքապետարանում քաղաքացու տված մեծամասնությունը ընդդիմությանը տված ձեներին տեր կանգնեն, այսինքն մենք ֆիքսում ենք, հա, մի ընդդիմություն մենք ցեր համարում ենք միակ նորմալ ընդդիմություն ենք, որը որ կարողացել է 2 նախագիծ բերի, մեկը իմպիչմենտի, մյուսը մանդատի զրկելու, դա չի ունեցել արժանացել աջակցության, դա էական չի, 5 հոգի ենք։ Ինչ կապ ունի դա։ Ես ասում եմ ձեզ, որ նորմալ չի, եթե ընդդիմությունը չի ուզում իշխանությանը տապալելու, իշխանությանը հաղթելու իրավական ճանապարհից օգտվի, դա նորմալ չի։ Եթե ձեր համար դա նորմալ է, նորմալ է։ Թող ժողովուրդը որոշի, դա նորմալ է թե չէ։ Բին իշխանազրկելու մասին է խոսքը։ Ո՞նց է իշխանազրկում։ Պետք է ունենանք 33 ձենը, որը ժողովուրդը ձեզ տվել է։ Հիմա մի ձենը սառեցված է տունը։
Ես ասում եմ դրան լուծում առաջարկել։ Զրկել, որովհետև լինի մարդ, որը կարողանա ֆիզիկապես դահլիճում ներկա գտնել։ Եվ Հայկ Մարությանի թիմը, ինչպես դուք եք ասում, եւ Մայր Հայաստանը կողմ են ըստ էության Տիգրան Ավինյանի հետակա պաշտոնավարման։ Ասում եմ իրանք դեմ են մանդատը զրկելուն։ Հետնացածը թող ժողովուրդը արդեն որոշի կողմը չէ, բայց ես ասում եմ, եթե դրան դեմ եք ու դուք ընդդիմություն եք, ու ձեր գործողությունները արդեն պլանավորեք ըստ դրան։ Կասկածի հարց չի, ես ինձ իրավունք չեմ տակաս։ Մարդիկ թող իմանան, որ այս պայդրությամբ Երևանի քաղաքապետարանում կա 24 հատ ընդդիմադիր, այսինքն հանրային ձայնը ամբողջությամբ կորցված է ու այդ 24 հոգին էլ չունեն միասնական դիրքորոշում, թե ոնց այն 7 զենը հետ բերեն ու դառնան մեծամասնություն ըստ էս, որովհետև ես դուք լսել եք, չէ՞, ընդդիմության բոլոր ելույթներում խոսք ա գնում քաղաքապետարանում դուք Ավինյանը ունի փոքրամասնության իշխանություն, բայց փոքրամասնության իշխանության ամենակ խոսքով չի, չէ՞, դրա տակը հիմք կա, դրա տակի հիմքը հենց այդ մի մանդատն է, որի հարցը պետք է լուծվի։ Եթե իմ լուծումը սխալ է, թող այդ մարդիկ առաջարկեն ուրիշ լուծում, որ մենք այդ մանդատին տեր կանգնենք։ Չէ, կարծում եմ, Գալստյանը եթե մեկ այլ անց կա, ինչքանով է ինքը համագործակցելու։ Ինքանով է։ Դրա համագործակցելը արդեն կախված է քո կողմից քաղաքական հետ դիալոգ տանելու, աշխատելու, որովհետև դու իրան առաջարկել ա ԿՊ-ն ինչ որ բան, չէ՞, դրա համար էլ իրանք որոշել են լնեն իրանց հետ։ Մենք պետք է աշխատենք։ Մենք ես բոլորի հետ էլ շփվում, բոլորի աշխատել եմ։ Ես չի Հիմա դա էական չի, որովհետև ների հետ նա այսպես ես խոսացել եմ նույնիսկ, հա, ես բոլորի հետ խոսացել եմ։ Բայց հիմա հարցը դա երկրորդական հարցը, դա ծավալուն թեմա, այդտեղ կան բազմաթիվ քաղաքական, կա քաղաքական բազմ, դրա մասին ես մանրամասն գրել եմ։ Եթե ուզում եք մի օր այդ թեմայով կարող եմ հարցազրույց տալ, որտեղ դա կես ժամ կա։ Անցել իմացանք, հա, վիրավորանքներ ինչ-որ նայած լարված մտնոլորտում է անցելով ու մեր Այդտեղ հատուկ բան չունեմ ասելու, էական չի։ Ես ուզում եմ հիմա ես նաև կունենամ ամփոփիչ ելույթ, այս 2 տարվա ավականի գործընթացին եւ իմ համար ֆիքսում եմ մի բան, որ ընդդիմությունը 24 հոգի է եւ թող ընդդիմությունը այդ 24 հոգի ձեն ունենալու հաշվով էլ կառուցի իր գործողությունները, ոչ թե վեր թռնի, եթե որևէ գործողություն չի անելու ժողովրդի տված 33 ընդդիմադիր ձենին տեր կանգնելու համար։ Բայց այդ կանանցիաները արվեցին տրանսպորտի թանկացման դեմ, դուք դուրս չեկաք Որը Դուրս չեկաք հանրային տրանսպորտի թանկացման դեմ մեծ ընդվզում։ հանրային տրանսպորտին թիմ դուրս գալով չի, հանրային տրանսպորտ Դուք ասում կազմակերպել այսպես բան արեցիք, չէ՞։ Չէ, մենք ընդհանրապես բոյկոտի կոչ արել ենք։ Մենք ամենաառաջին ենք կոչ արել միջև ակցիաները։ Ոչ նաև Հայկ Մարությանն արեց, Այո, մեկ երկու անգամ նրան տեսա հանրային տրանսպորտ բարձրանալիս եւ Ես երբեք մարդկանց չեմ կոչ արել, ես կոչ եմ արել բոյկոտի, ես երբեք չեմ գնացել իրանց հետ անելու, որովհետև ես անձամբ անելու մեջ իմաստ չեմ տեսնում։ Ես տեսնում եմ իմաստ մարդկանց իրազեկելու, որ իրանք անեն բոյկոտ։ Մենք բոյկոտին մասնակցել ենք մեր կոչերով, մեր ինֆորմացիան տրամադրելով։ Ով որ ուզեցել է անել, դա սխալ է ձեր հարցը, ասեք ինչի չմիացել։ Միանալու հարց չի։ Երբ որ ես ասում եմ այո բոյկոտին, նշանակում է ես միացել եմ բոյկոտին։ Դուրս չեկաք, ոչ թե Որտեղ ես դուրս գալու մեջ իմաստ չեմ տեսնում։ Ես գնամ ինքս տրանսպորտը չնստեմ, գումարը չտամ։ Ես դրա մեջ իմաստ չեմ։ թողնում եք մարդկանց հայեցողություն։ Այո, ինձ թվում է բոլորն էլ այդպես թողեցին։ Եթե դուք ինձ մի հատ քաղաքական գործիչ կասեք, որը բոլոր օրերին բոյկոտին մասնակցել է։ Առաջի մեկ ամսը երկրորդին չեն արել, երրորդին չեն կարել։ Իսկ նիստ այդ process-ը տապարվել է երրորդ։ Չէ, ես նորից եմ ասում, իմ միանալով չէր։ Հիմա իրենք Մենք պետք է գնանք արդեն նիստ։ Թողասեն, ով ինչ ուզում է թողասեն, ըստ էության ասելով չի, այլ գործողությամբ, հա։ Եթե տրանսպորտով պետք է բոյկոտելով իշխանափոխություններ, թող ուրեմն իրանք հայտարարել են, թող տանեն ինչ որ տրանսպորտիչների ուղղությամբ դուք օգտվում եք տրանսպորտից։ Ես հազվագյուտ եմ ոչ, չէ։ Իսկ օգտվելուց վճարում եք։ Ես ոտքով եմ։ Չէ, երբ որ թեկուզ մեկ անգամ Ես չեմ օգտվում ընդհանրապես։ Այսինքն այս բարեփոխումների հմայքը չէ ձեր մաշկի վրա չեք զգում, ոչ մեկին եք բարը։ Հմայքը դուք պատոնից որ նայեք, հմայքը կտեսնեք, որ տրանսպորտի գծերի համար հատկացված։ Այո, բոլոր դարալա տրանսպորտը գալիս է կես ժամը մեկ, այդ կես ժամվա ընթացքում այդ գծերը չեն օգտագործվում, դարել է խցանումներ, այսինքն տրանսպորտի գծագրությունը, որ արել է այդ ճանապարհների ուղղությունները, էլի սխալ արվել։ Այսինքն մի խնդիր չի, բայց իմ ասածն է, որ ամեն խնդրի մասին առանձին կանգնել, պայքարել եւ անելու փոխարեն ավելի լուրջ լուծում է առաջարկվել, բայց մարդիկ չեն ուզում։ Նույնիսկ չեն ասում, այս տարբերակը լավը չի օրինակի համար բանդատիզը, բայց եկեք ուրիշ տարբերակով անենք։ Այսինքն ընդհանրապես ես կարող եմ ֆիքսել, որ ընդդիմության դաշտում չկա որևէ նորմալ երկխոսություն, թե ոնց ենք Հիմա դուք ինչ եք անելու, պարոն Գրիգորյան։ Հայկ Մարությանը ձեր ուժը, Հայկ Մարությանը հայտարարել էր, որ process-ն սկսվելու օգոստոսի սեպտեմբերին։ Դուք իրանցից մոտել այն որ պարակտում եղել։ Պարակտում չի եղել։ Լավ, ես կարող ավարտեմ։ Այսինքն այս ձեր ասացի այս գումարման, այսպես ասած, ավականու գործունեությունը այդքան էլ արդյունավետ չի։ Չի կարող լինել արդյունավետ, Հնարավոր է գնալ արտահերթ ընտրությունների։
Արտահայտությունների համարել չկա 24 ձայնով, դու չես կարող անես ոչ արտահայտ ընտրություն, ոչ կարող ես օրինագիծ տապալել, ոչ կարող ես օրինագիծ ընդունել, այսինքն դու որևէ բան չկա, դե մարի ասի անգործունակ, ընդդիմություն է։ Եթե չի անում այն քայլերը, որով բերում է 33 ձայնը լրացնում է։ Մնացած բոլոր դեպքերում ինքը անիմաստ է։